շատ լավն են։ Այսօր միասին unboxing ենք անում իմ այդքան երկար սպասված DJI set-ը։ Ինչ ունենք ներսում։ Առաջինը գնման invoice-ն է։ Չգիտեմ ոնց որ իմ էս ապրանքը կորել, բայց Գլոբինգի թիմը կարողացավ արագ արձագանքել ու գտնել իմ առաքանին, ինչի համար շատ շնորհակալ եմ։ Ես շատ-շատ էի ուզում հենց այս մոդելը ունենայի, որովհետև այս մոդելը ունի մի քանի առավելություններ։ Տեսեք, ամեն ինչ հերմետիկ փակված է, այստեղ երևում անգամ։ Իր առավելություններից մեկը այն է, որ ինքը շատ փոքր է, կոմպակտ։ Եկել է իր տուփով ու իր զարյադկայի համար նախատեսված case-ով։ Այստեղ մի տուփում իր նակլեյկաներն են ու էլի լիքը փաստաթղթեր։ Իսկ այստեղ հենց ինքն է։ Քանի որ հոլովակը շատ երկար ստացվեց, շարունակությունը դիտեք մաս 2-ում։ Ինչ փոքր ու հարմար է։ Աքսեսուար համար առաջին, որ հեսա ցույց կտամ։ Շատ-շատ եմ իրականում սպասել այս միկրոֆոնին, որովհետև մինչև էս ես միկրոֆոն չունեի ու պատրաստվում էի գնել կամ ամենալավը, կամ ուղղակի ոչ մի բան չէի ուզում գնեի։ Вот это да։ Այստեղ առավելություններից մեկը, որ այս case-ը իր մեջ զարյադկա է պահում ու դու կարաս շատ հանգիստ ցանկացած վայրում զարյադկայի դնես ու մի 5 րոպե զարյադկայի դնելով դու կարողանում ես իրանց 1 ժամ պլյուսով օգտագործել։ Միկրոֆոնի հետ նաև ունենք այս սենց սիրուն case-եր, որոնք մագնիսիկներ են ու այս սենց օրինակ, եկեք վարդագույնը դնենք հենց։ Ու մագնիսիկների օգնությամբ միացնում ենք այս case-ը։ Ասեք, որ շատ սիրուն է։ Իսկ երանգները մեկը մեկից սիրուն են։ Ես շատ գոհ եմ իմ պատվերից, գնահատում եմ 10-ից 10 ուղղակի։ Դե ինչ կարող եք շնորհավորել, այսուհետ դուք կտեսնեք ավելի պրոֆեսիոնալ ու սիրուն reel-եր։